Հայաստանը պատրաստ է ճանաչել Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս։ Օրերս հայտարարեց Նիկոլ Փաշինյանը, ավելի հստակեցնելով, թե ինչ նկատի ունի, երբ խոսում է Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականության մասին։ Տեսեք, 86600 քառակուսի կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ Բայց նաև պետք է արձանագրել, որ մենք ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցը պետք է քննարկվի Բաքու Ստեփանակերտ ֆորմատում։ Այս հայտարարությունը չափազանց կոշտ հակազդեցություն ունեցավ հանրային ու քաղաքական տարբեր շրջանակներում։ 168-ը այսօր փոքրիկ հարցախույզով քաղաքացիներից փորձել է պարզել, թե ինչ կարծիքի են Փաշինյանի Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու վերաբերյալ հայտարարության առնչությամբ։ Փաշինյանը հայտարարել է, որ Արցախը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի կազմում։ Դուք պատրաստ եք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ճանաչել։ Միանշանակ ոչ, որովհետև Արցախը իմ կարծիքով հենց Հայաստանի մաս է կազմում, ու չի կարելի տենց որոշում կայացնել, ավելի մանրամասն չեմ կարող պատասխանել, որտեղ այդ քաղաքականությունից այդքան էլ լավ չեմ հասկանում։ Դերևս 2018 թվականից հետո Նիկոլ Փաշինյանը այլևս չի սպասարկում հայոց շահը։ Ուստի նա խոսում է զուտ թուրք-ադրբեջանական տանդեմի անունից։ Նա հայերի անունից չի կարող հայտարարել։ Նա հայտարարում է իր եւ իր քաղաքական խունտայի անունից։ Ձեզ այս դիրքորոշումը չի մտահոգում։ Ուրեմն մտահոգու չմտահոգի, ինչ ենք անել, տարվեցինք պատերազմ, այդ թալանից ամեն ինչից հետո ոչ մի բան չարվեց, պարճիվի իսկի ասեց չէ, ինչ պի անի, կարաք ինձ բացատրեք։ Սարսափելի բան է, բայց ասեցինք չէ, հետո ինչ ա լինելու դրանից, Իրանից ոչ մի բան կախվաշի, ոչ մեկիցս, մեղավորը մենք ենք, որ այս խան 30 տարվա մեջ այս օրին կան։ Ոչ, երբևիցե ոչ մի հայ չի կարող տեսնել Արցախը Ադրբեջանից։ Փաշինյանն է հայտարարել, որ պատրաստ է ճանաչել Արցախը։ Դե Փաշինյանը, մենք մեր վարչապետին ընտրել ենք, ես ինքս չեմ ընտրել, պատասխանատու եմ ինչ որոշ չափով, որտեղ մեր ազգն է ընտրել, բայց ամեն ապուշություն կարող է ասել, ես չեմ ընդունում, որ դա ճիշտ է։ Շատ վատ եմ վերաբերում, դա չի կարա դες բանելնի ուղակի։ Ոչ, Արցախը Ադրբեջանի կազմում է, դա արդեն չի լինել, ես մեր եղածի հետ Ադրբեջանի կազմում ոս կարա լինի։ Փաշինյանն է հայտարել, որ պատրաստ է ճանաչել։ Փաշինյանը ինքը ղեկավար է, ինքը տենց է մտածում, բայց ես որպես հայ ես Ղարաբաղի հետ կապված ես ճիշտ չեմ անում։ Փաշինյանն է հայտարել, թե պատրաստ է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։ Այդ հետո ուրիշ հնարավորություն չկար։ Ինքը դա արել է, որ Ադրբեջանին բերի բանակցությունների, որ այնտեղ կերևա Ղարաբաղը ինչ կարգավիճակով կա։ Այդ ձևի նրբություն կա, որ լավ ասեք, այդ է։ Շարունակեցի, ինչ ասել եմ, պատրաստ ենք ճանաչել 86600 քառակուսի կիլոմետր Ադրբեջանի, այն ներառում է Լեռնային Ղարաբաղը։ Հա, մեկ տակտի բարդ է, ինքը դեռ չի անգամ մենք այսպես էլ ասել։ Դուք պատկերացնեք, ինքը 5 տարի է կռիվա տալիս, ինչքան կարող է, մեկ էլ ասում, ուրեմն այնտեղ խախտ կա, որ ինքը ճիշտ ընկալել է ու կանի։ Հայտարարություններ են հնչում կառավարական մակարդակով, որ պատրաստ է Հայաստանը ճանաչել 86600 քառակուսի կիլոմետր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղը։ Այսպիսի դիրքորոշումը կառավարության չի անհանգստացնում ձեզ։ Շատ անհանգստացնում, իմ անձնական դիրքորոշումը հետևյալն է, որ այդ մարդիկ իրավունք ունեն ապրելու ազատ, անկախ, ոնց որ եւ աշխարհում շատերը, այնպես որ իմ անձնական դիրքորոշումը հետեւյալն է. Ես պատրաստ չեմ տեսնել Արցախը Ադրբեջանի կազմում, որտեւ Ադրբեջանը բազմիցս ապացուցել է, որ չի կարող ապահովել տարական մարդու իրավունքները։ Այդքան փորձիկով Արցախը չի կարող լինի Ադրբեջանը, ամեն գնով հայերը հաստատ հետ կբերեն։